Եթերում FMFM ռադիոկայանն է, ԶՍՏ Սոնան։ Սկսում ենք փնտրում եմ քեզ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Այսօր եմ հյունը Սփյուռքում եւ հայրենիքում շատ սիրված եւ ճանաչված երգիչ Շավարժ Գևորքյանը, նույն ինքը Շավոն, ողջույն։ Բարի երեկո։ Այսօր առանց նագանի եք եկել։ Այո, նագանը թողել եմ Արամուսում։ Սկսենք մեր զրույցը։ Պաստորը, դուք եք փնտրում ինչ-որ մեկին, որին չեք կարողանում գտնել։ Այո։ Ում, եթե գաղտնիք չէ։ Ճիշտ ասած չգիտեմ։ Այսինքն, փնտրում եմ մեկին, որին դեռ չեմ ճանաչում։ Այդ ինչպես է ստացվում։ Դե եթե սկզբից պատմեմ, ավելի բարձ կլինի։ Եկավ ու անցավ մեր տան կողքով, աչքերս փայլեց սիրով ու հիսով, չում են ես հանգիս, էլ չկամ ինձ կուն, ոնց գտնեմ չգիտեմ, ոչ հասե ոչ տուն, չում են ես հանգիս, էլ չկամ ինձ կուն, ոնց գտնեմ չգիտեմ, ոչ հասե ոչ տուն, չգիտեմ, չգիտեմ, չգիտեմ որտեղ փնտրեմ, ինչ ամեն, ինչ ամեն, ասեք ունից հարցրեմ, չգիտեմ որտեղ փնտրեմ, չգիտեմ, չգիտեմ, ասեք ունից հարցրեմ, ինչ ամեն, ինչ ամեն։ Ստացվում է սեր առաջին հայացքից։ Ես կասեի ավելին, սեր առաջին ակնթարթից։ Հետաքրքիր բնորոշում եմ։ Մեր այցելուստողներից մեկը հարցնում է. Իսկ դուք գիտեք, որ սերն առանց արարքի դասեր չէ։ Գիտեմ։ Իսկ ինչ եք արել հանուն ձեր սիրո։ Մամ եկան արա ամբողջ օրը, Իսուր է Իսուր սեր պնտրելը, բայց կա դեռ մի հույս և կգա մի օր, գիտեմ նա կանցնի իմ տան կողքով, բայց կա դեռ մի հույս և կգա մի օր, գիտեմ նա կանցնի իմ տան կողքով, չգիտեմ, չգիտեմ, չգիտեմ որտեղ փնտրեմ, ինչ ամեն, ինչ ամեն, ասեք ումից հարցրեմ, չգիտեմ որտեղ փնտրեմ, չգիտեմ, չգիտեմ, ասեք ումից հարցրեմ, ինչ ամեն, ինչ ամեն։ Եթե հիմա ձեր սիրո էակը լսում եմ, զգուցե վարձագանքի, բնութագրեք խնդրեմ նրա արտաքինը։ Չքնաղ։ Այդքանը։ Դրանից ավել էլ ինչ։ Ուրեմն չքնաղ աղջիկ, եթե լսում եք մեզ, արձագանքեք խնդրում եմ Շավոյի կոչին։ Ասում եմ արել, շատ ծանցկալի, նայում եմ սպասում, չեք ասելի, մի օր նա եկավ, բույս բացվեց ասես, բայց մինչ մոտեցա, կորավ կարծես, մի օր նա եկավ, բույս բացվեց ասես, բայց մինչ մոտեցա, կորավ կարծես, չգիտեմ, չգիտեմ, չգիտեմ որտեղ փնտրեմ, ինչ ամեն, ինչ ամեն, ասեք ումից հարցրեմ, չգիտեմ որտեղ փնտրեմ, չգիտեմ, չգիտեմ, ասեք ումից հարցրեմ, ինչ ամեն, ինչ ամեն։ Ցավոք, մեր ռադիոլուսողներից շատերը կասկածում են, որ երբևէ կգտնեք նրան։ Չգիտեմ, չգիտեմ, չգիտեմ որտեղ փնտրեմ, ինչ ամեն։ Լավ, ըստ մեր ծրագրի ավանդույթի մենք նվեր ենք պատրաստել մեր հյուրի համար։ Ահա, խնդրեմ, սա ձեզ մի տեսակ մխիթարական նվեր։ Ասեք ումից հարցրեմ, ինչ ամեն, ինչ ամեն։ Էդ դուք եք։ Ես։ Այո, մոտ մեկ ամիս առաջ Ֆրանկ փողոցի վրա ձեր երեք ընկերուիներով նստում եք ձեր չորրորդ ընկերուհու կարմիր մեքենան։ Ուզում եք ասել, դուք ինձ եք փնտրել։ Չգիտեմ, չգիտեմ, չգիտեմ որտեղ փնտրեմ։ Իսկ այժմ հարգելի ներկայացուցիչներ, այսքանով ավարտենք մեր ծրագիրը, ձեզ հետ էին Սոնան և Շավոն, կհանդիպենք։ Չգիտեմ, չգիտեմ, ասեք ումից հարցրեմ, ինչ ամեն, ինչ ամեն։